Ավագ ուրբաթ։ Այսօրը հիշատակվում է Տիրոջ ձերբակալությունը, չարչարանքը, խաչելությունը և մահը։ Վերջին ընթրիքից հետո Գեթսեմանի պարտեզում հռոմեացի զինվորները ձերբակալում են Հիսուսին։ Ձերբակալումից հետո նրան ծաղրում են, չարչարում, դատապարտելով խաչի մահվան։ Հիսուսի խաչելությամբ և մահվամբ իրականացան հինկտակարանյան բոլոր մարգարեությունները Մեսիայի գալստյան և փրկագործման վերաբերյալ։ Հիսուսի մահվան պահին արևն ու լուսինը խավարում են, Երուսաղեմի տաճարի վարագույրը պատռվում է, երկիրը շարժվում է, ժայռերը ճեղքվում են և բացվում են գերեզմանները, ազդարարելով հին աշխարհի և դժոխքի մոտալուտ կործանումը։ Քրիստոսը իր մարմնով մեր մեղքերը բարձրացրեց խաչափայտի վրա Ա Պետրոս 2:24։ Նա իր մահով ջնջեց մեր հակառակության կամ թշնամության ձեռագիրը, հաշտեցրեց Հայր Աստծո հետ, ազատեց անեծքից և հավիտենական դատապարտությունից։